Պրոդյուսեր դերասան Արմեն Պետրոսյանը մենչ է շատ ակտիվ գործունեություն է ծավալում արդեն երկար տարիներ է։ Տարբեր սիտքոմեր, հեռուստանախագծեր, մոնոներկայացում և ոչ միայն դա։ Մենչը նաև շատ ակտիվ է իր ինստագրամյան էջում, որտեղ էլ 3 իր մասին պատմող մի հոդված է ներկայացրել։ Մենչն անդրադարձել է այս հոդվածին ու խոսել դրա աբսուրդ լինելուց։ Հոդվածում նշված էր, որ խոշոր ավտովթարի է ենթարկվել ամերիկահայ հումորիստ Մենչը։ Նյութում նաև նշված էր. «Խոսքը ուժ ունի»։ Իր Մենչի վերջը ներկայացման մեջ այնքան խոսեց սեփական պանիխիդայից, որ ընկավ փորձանքի մեջ։ Ահա այսպիսին ներբովանդակությունը։ Ներկայացնում ենք Արմեն Պետրոսյանի պատասխանը։ «Էս ինչ էր, սրանք լրիվ գժվել են. Ձեզինադու ինչքան կարամ էս ներկայացումը խաղալու եմ»,» նշել էր Մենչը։ Հավելենք նաև, որ ամիսներ առաջ բուրըն քննարկվում էր Արմեն Պետրոսյանի և Անի Երանյանի մասնակցությամբ ավտովթարը, այդ մասին և ոչ միայն Մենչը խոսել էր իր վերջին հարցազրույցի ժամանակ։ Մեդիահաբի իմունիտետ հաղորդման հյուրը պրոդյուսեր Արմեն Պետրոսյանն է։ Սթարնյուզը հետևել է զրույցին ու առանձնացրել հետաքրքիր մտքերը։ Մենչը նա խոսեց իր նախագծերի հաջողության մասին։ Նա նշեց, որ կարևոր է լավ սցենարը, հետո արդեն քաստինգը։ Ըստ Մենչի կարևոր է, երբ դերասանը մասնագիտական կրթություն ունի, սակայն իր համար առավել առաջնային են մարդկային որակներն ու թիմում աշխատելու կարողությունը։ Հաղորդման ընթացքում պրոդյուսերը նաև անդրադարձավ Անի Երանյանի հետ Միացյալ Նահանգներում նոր նախագիծ սկսելուն։ Մենչը նշեց, որ նախագծի միտքը իրենն է եղել, իսկ Անիի ընտրությունը միանշանակ էր։ Մենչը նշեց հետևյալը. «Անին ճանապարհի մարդ է, միասին շատ ենք ճամփորդել, ապրել ենք երկար, միասին ֆուլ հաուսի շրջանակներում, ուրիշ տարբերակ չեմ էլ մտածել, որովհետև գիտեմ, որ Անին կես բառից հասկանում է ինձ, ես էլ իրեն, ուղղակի իր հետ հեշտ է շատ, դա է ամբողջ պատճառը»։ Նախագծի մասին խոսելով Մենչը նաև պատմեց իրենց ավտովթարի մասին։ Նա նշեց հետևյալը. «Մեր առաջին հաղորդումը կիսատ մնաց. Կալիֆոռնիայից հետո մենք 5 հոգով էինք, գնում էինք նկարահանման. Ճանապարհին էինք ու սկսվեց սաստիկ ձյուն. Մենք տենց ձյուն վաղուց չէինք տեսել Կալիֆոռնիայում. Ուղղակի հրաշք է եղել, որովհետև մեքենան ֆրիվեյի վրա շրջվեց ու կողքից հարված ստացանք. Մեքենան բարձրացավ երկու ակի վրա, պատկերացնում էինք, որ կշրջվեր, բայց ուղղվեց ու մտածում էինք, էլի հարված կլինի, որովհետև ֆրիվեյա, բայց հրաշք եղավ. Փառք Աստծո, լուրջ վնասվածքներ չունենք, բոլոր բարձիկները բացվել էին»,» անկեղծացել էր Մենչը հաղորդման ընթացքում։ Ձեզ ենք ներկայացնում նաև Անի Երանյանի հրապարակած հոլովակը դեպքից հետո։ «Ո՞նց ես Մենչ»։ «Ամենակարևորը, որ հենց ինքն է քո կապը»։ «Հա, ես ու դու»։ «Ըստ ինձ դուրս նայ»։ «Շատ է ցավացը»։ «Որտե՞ղ, նայ դուրս ուր է»։ «Հոյանից ու դարակ էր»։ «Այո, դենց իմ դռնից»։ «Դենց իմ դռնից եմ գերել»։ «Հելա բախտոն վեր է, տեսա»։ «Ամենից»։ «Ես ասի շուռը տալի»։ «Ես են»։ «Շուռը սարը, ես ասի շուռ են գալի»։ «Դասալ ես իմ ինչից են քրծը»։ «Լավ է, չէ՞, բայց լավը»։ «Հա, լավ»։ «Ես մի տարի ինձ միշտ հարցում են այդ Միրան Ծառուկյանի հետ ինչ-որ խնդիր ունեք, կռվել եք թե չէ»։ «Ուզում եմ հիմա օֆիցիալ հայտարարեմ, այո, խնդիր ունենք ու կռվել ենք ու դες միքը պրոբլեմ ունենք»։ «Սխալ եմ ասում»։ «Բայց ի՞նչ ես ասում»։ «Ի՞նչ»։ «Եվ որ սխալ եմ ասում, ուրեմն սկսել եք պայը»։ «Չի հասկացա, արա, էսի դու ես մեղավոր, դե ես եմ մեղավոր»։ «Ես կարճուն եմ»։ «Էսա»։ Այս տարիների ընթացքում Մենչը նաև մի քանի այլ հարցազրույցի է մասնակցել, որի ընթացքում խոսել է Միացյալ Նահանգներ տեղափոխվելու և Հայաստան այցի մասին։ «Տան զգացողությունը Հայաստանում է. Տարին մի քանի անգամ երկար ժամանակով Երևանում եմ»։ Իհարկե նաև հարմարվել եմ Միացյալ Նահանգներում կյանքին, քանի որ մինչև տեղափոխվել ես բազմաթիվ անգամներ, որպես զբոսաշրջիկ եմ այցելել, ունեմ շատ ընկերներ ու հարազատներ, ընտանիքս էլ այնտեղ է»։ «Կապս հայրենիքիս հետ երբեք չեմ կորցնում, տան զգացողությունը միանշանակ մեծ է Հայաստանում, Հայաստանն իմ տունն է»։ «Յուրաքանչյուր հայ, ով ապրում է Հայաստանից դուրս, կարելի է համարել, որ վարձով է ապրում»,» նշել էր Մենչն ու խոսել նաև հումորի զգացողության ու դրա կարևորության մասին։ «Առանց հումորի կյանքը կդժվարանա»,»
նշել էր մենչն ու հավելել. Հիմա մարդկանց տրամադրությունը այլ է, բայց հումորային նախագծերը պետք են, որովհետև առանց հումորի կյանքը և իրավիճակը կդժվարանան, անկեղծացել էր մենչը իր վերջին հարցազրույցի ժամանակ։ Տեսք Star News-ը այս հոլովակի համար առանձնացրել էր այսքանը մենչի վերջին հարցազրույցներից և իհարկե այն պատասխաններից, որը նա տվել էր իր մասին սկանդալային ու կեղծ բեռնագրերին։ Star News-ը ձեզ է ներկայացնում նաև մի քանի այլ տեսանյութ, որոնք մենչը վերջին շրջանում հրապարակել է իր Instagram-յան էջում, դրանք իհարկե հումորային են։ Առադառնանք այն թեմային, թե ինչ են անում միայն հայ մամաները։ Օրինակ, միայն հայ մամաներն են թույլատրում պապիկներին, որ մեզ տանեն ու այս վիճակում նկարեն։ Այս ես եմ։ Կոմենտերում գրեք էլով ունի այս նկարից։ Դրսում 2024 թվականն է։ Պետությունները սպառնում են իրար ատոմային ռումբով, բայց կա մի զենք, մամայի զենք, որի հարվածը բոլորս մեր վրա զգացել ենք։ Դա մամայի չուստն է։ Ով այն հարված ստացել մամայի չստով, խնդրում եմ կոմենտում գրեք։ Արդեն 2024 թվականն է, արդեն կան թրջող մեքենաներ, բայց բան կա մեր կյանքում, որը անփոփոխ է, այս է։ Սա գիտեք ինչը, մամայի տորթերի տետրը, որը իմիջալուց ունի մոտավորապես երևի մի 30-40 տարվա պատմություն ու տետրը չի փոխվում, նույնն է, ուղղակի ավելացվում են ռեցեպտները։ Խնդրում եմ կոմենտում գրեք, ում մաման ունի տանը այս տետրից։ Արդեն 2024 թվականն է, դրսում տեսնում ենք մեքենաներ առասպարորդների, որ առաքում ես պատկերում ռոբոտներն են բերում, բայց մի հատ բան կա, որ երբեք չի փոխվում, այս փոխվում։ Ես գիտեք ինչ է, որ մաման առևտրի է ուղարկում, ի վրա գրում է ինչ պիտի առեք, ուհետով միշտ այսենց սխալ կտրած է։ Կտրում եմ կոմենտում գրեք, էլ ինչ կա, որ մենակ մաման է դեր անում։ Ճիշտ են ասում էլ, որ չինական ուտելիքը պիտի ուտես իսկական չինացու հետ։ Բարև ձեզ, շուտվանից եք Հայաստանում։ Դու նետ գալիս է։ Վաղը հնդիկների է, հնդկական ուտելու է։